Ողջույն սիրելիներս, եկեք մեկ ընդմիշտ մի բան պարզենք, ինձ հայհոյում եք, որ երբ ես խոսում եմ փողից, ինձ հայհոյում եք, երբ ես հագնվում եմ ոչ այնպես, ինչպես դուք եք ուզում, ինձ խրատում եք և ասում եք, որ ես անկապ խոսում եմ, երբ ես ասում եմ, որ Հայաստանը հարուստ երկիր է, ինձ ասում եք մի փիլիսոփայի, չգիտեմ, ամենավերջին հայհոյանքներն եք ինձ գրում, ինձ ասում եք, որ ձայնդ տակ տեղից է գալիս, ինչու ես գնացել Հայաստանից, դու իրավունք չունես խոսելու, մենք ստեղ մնացել ենք ու փոխանակ մեզ օգնեք, խորհուրդներ եք տալիս, անկապ փիլիսոփայում եք, ես ունեմ ձեր բոլորի պատասխանները։ Փորձեմ շատ արագ ներկայացնեմ, թե ես ինչու եմ լքել Հայաստանը։ Առաջին պատճառներից մեկը այն էր, որ ես որպես արտիստ չէի զգում ինձ գնահատված եւ ոչ միայն ժողովրդի կողմից չէի զգում, այլ նաեւ այդ միջավայրի շոու բիզնեսի մարդկանց կողմից անարդարություն էի նկատում, քանի որ արդեն այս վերջին տարիներին ես ունեի հաջողություն, ես լավ պրոյեկտների էի մասնակցում, ինձ մոտ կային խիտեր, երկու աստղը, Եվրատեսիլն եմ մասնակցել Անդրեի հետ, ուրեմն ֆիլմերում էի նկարահանվում, հաղորդումներ էի վարում հանրայինով, բայց մեկը, երբ որ ես անում էի խիտեր, ես երբեք չէի ստանում մրցանակներ, այնպես չի, որ ես մրցանակների համար եմ աշխատել, բայց մի տեսակ սենց աբիդնի բան կար իմ մոտ, որ ինչի է, այսքան լավ բան եմ անում, ինչ են նորից նույն մարդիկ ստանում այդ մրցանակները, խի ինձ չեն խուրախուսում։ Դա առաջին պատճառներից մեկն էր, որ ես ինձ որպես արտիստ չէի զգում գնահատված։ Էլ չասեմ, որ 2006-ին, երբ ես գնացի Եվրատեսիլ, հանրայինը եկավ, Անդրեն եկավ, իր քրոջ հետ ինձ առաջարկեց, որպեսզի ես մասնակցեմ Եվրատեսիլ, երբ որ գնացինք հասանք Հունաստան, Անդրեն եւ իր թիմը որոշեցին, որ ես չպիտի երգեմ, ուրիշ երգչուհի պետք է երգի, իմ սիրտը շատ կոտրվեց, շատ, ես էլ չէի ուզում վերադառնայի Հայաստան, ես ինձ շատ լքված էի զգում եւ այդ ժամանակ Սիրուշոն խառնվեց եւ նա ինձ շատ օգնեց եւ ես երգեցի, եթե չլիներ Սիրուշոն, շատ հավանական է, որ ես Եվրատեսիլում բեք վոկալ չերգեի, շնորհակալություն դրա համար Սիրուշոյին։ Գիտեք, ինձ մոտ շատ բաներ կան կուտակված, որոնց մասին դուք չգիտեք, բայց իրականում դրանք եղել են պատճառներ, որ ես էլ չեմ ուզեցել երգեմ Հայաստանում։ Ես երկար տարիներ Անդրեի հետ չեմ խոսել, սրա պատճառով, քանի որ ես շատ վատ ապրումներ եմ ունեցել Հունաստանում, ես չեմ ուզենա, որ ոչ մի արտիստ նման ապրումներ ունենա, պատկերացրեք, ձեզ հրավիրում են, որ դու երգես, դու ոգևորված գնում ես երգելու, առանց քեզ ասելու ես տեղյակ չեմ եղել, ամբողջ թիմը արդեն գիտեր, որ ես չեմ երգելու, բայց ինձ չեն ասել, որ ես չեմ երգում, այսինքն ոչ ոք ռիսկ չէր անում գար մոտենալ։ Երբ Սիրուշոն տեսավ իմ հոգեվիճակը, ինքը հասկացավ, որ լավ չի, որ ինձ այդպես թողնեն, և ինքը խառնվեց և ասեց, որ ամեն ինչ կանեմ, որպեսզի դու երգես, չնայած այն մարդը, ով պիտի երգեր, շատ հարազատ էր Սիրուշոյի համար, ինձ համար, նույնպես ուղղակի նրանցից ոչ ոք ինձ չէր ասել, որ ինձ հանել են ծրագրից, ավելի ճիշտ ֆուկ էին արել, Անդրեն, իր քուրիկը, այդ ամբողջ թիմը, բայց Փառք Աստծո, Հրաչ Քեշիշյանի, Սիրուշոյի օգնությամբ ես երգեցի Եվրատեսիլում, իհարկե շատ ծանր էր, այդ պահը, երբ քեզ արհամարհում են, երբ քեզ չեն հարգում, ամբողջ ընթացքում այդ ժամանակահատվածում ես մենակ եմ եղել, մենակ, բայց կար մեծ թիմ, մեծն աստղերի։ Շոու բիզնեսից չեմ ուզում խոսել, քանի որ հիմա ոչ ոքի հետ տենց առանձնապես լարվածություն չունեմ, դրանք անցած բաներ են, ես իմ բնավորությամբ շատ ներող մարդ եմ և ժողովրդի ատելությունը, իմ հանդեպ ժողովրդի ատելությունը շատ մեծ է եղել և ես հասկանում եմ ինչու էր դա այդպես, որովհետև իմ ոճը, իմ հագու կապը անընդունելի էր մեր հասարակության կողմից, բայց պատկերացրեք, երբ մտնում ես ինտերնետ և տեսնում ես հազարավոր մարդիկ գրում են, որ սրա վրա պիտի բենզին լցնենք հրապարակում, վառենք, թքենք, բռնաբարենք, տանք թուրքերին, ես չուզեցի ապրեմ այդ հասարակության մեջ, ինձ համար դժվար էր, չնայած որ շատ սիրում եմ ես իմ ժողովրդին, ինձ համար շատ դժվար էր, երբ ես իջնում էի մեր բակ և պատերի վրա հայհոյանքներ էին գրված։
Հիմա երկրի վերաբերմունքը որպես ազատամարտիկի աղջիկ եւ ընտանիք։ Երբ հայրս զոհվել է, մենք սոված ենք եղել։ Ես չգիտեմ ձեզանից քանիսն են սոված պարկել քնել, այդ շատ վատ բան է, երբ որ փորոդ գրգռում է ու դու հաց ա ուզում, որ դու ուտես, բայց դու չունես ու դու սոված պարկում ես քնելու։ Ես գիտեմ, որ շատերն են մեր երկրում այդպիսի օրեր անցկացրել։ Ինձ մոտ կուտակված շատ բաներ կար այդ երկրի հետ։ Երբ մենք սոված էինք եւ օգնություն չկար ոչ մի տեղից, մեր երկիրը ինքը ցույց չտվեց էլի իր հարգանքը ազատամարտիկի նկատմամբ, չգիտեմ այսօր ցույց է տալիս թե չէ, դա շարունակվում է թե ոչ, բայց իմ մոտ կար աբիդա, որ իմ հայրը գնաց զոհվեց, ինքը գիտեր, որ իրանից հետո մենք շատ լավ ենք ապրելու, բայց իրականում մեր կտուրից կաթում էր անկողնու վրա, մեր ոտքերի վրա, եւ երբ որ ես մեծացա, փող աշխատեցի, ես մեր կտուրը սարքեցի, հետո ուրիշ կուտակում, ես գիտեմ, որ ձեր մոտ բոլորի մոտ էլ կան կուտակումներ, հա, որ հիասթափություններ երկրից, ես չեմ ասում միակն եմ ես։ Մյուսը, որ երբ ես ուղղակի գնում էի աշխատանքի Հայաստանում եւ տեսնում էի այդ ալիգարխներին, տեսնում էի ալիգարխների ընտանիքները ոնց են հաբրգած ապրում, ոնց են իմ տաքսիստի վարորդին ծեծում, պրեզիդենտի ախրանան ոնց է ծեծում տաքսիստի վարորդին, ես չուզեցի այդ երկրում ապրեմ, ես չուզեցի տեսնեմ ու ավելի շատ զզվեմ, հասկանում եք, այդ իրականությունից։ Ես ասենց եմ, որ ոնց որ շատերը ասում եմ տաքսիստի վարորդ, տաքսու վարորդ։ Այո, իմ տաքսու վարորդին կանգնացրել էի, խնդրել էի, որ կանգնի չնեոծանելի կառնեի, իջատեսա ծեծում են։ Սարքեցի մեծ ղալմաղալ, ոստիկանությունը եկավ, ներողություն խնդրեց։ Տենց էլ ա եղել։ Եվ ամենակարևոր պատճառներից մեկը, որ ես լքել եմ Հայաստանը, ես հասկացա, որ Հայաստանում ես հասել եմ մի հատ տեղ, որտեղ էլ չեմ կարողանում աճել։ Այսինքն ինձ մոտ արդեն լավ էր, արդեն ինձ գնահատում էին, արդեն լավ պրոյեկտներ, ֆիլմերում, հաղորդումներ էի վարում, թե հանրայինում, թե երկուսում։ Մի հատ sense ոնց որ հասել էի կտուրին ու արդեն սկսում էի կտուրով պտտվել, էլ տենց տեղ չէի տեսնում, որ կարող եմ աճել։ Հետո շատ ես էքսպերիմենտներ, որ սիրում եմ, ինձ շատ հետաքրքիր էր, արդյոք ես կարող եմ ուրիշ երկրում ապրել։ Ու Միացյալ Նահանգներ արդեն մի անգամ եկել էի, շատ սիրել էի, Եվրոպայել էի եղել։ Բայց ինձ շատ հետաքրքիր էր, արդյոք ես խենթ ու խելարս կարող եմ 0-ից նոր կյանք սկսել ուրիշ երկրում, ավելի քաղաքակիրթ երկրում եւ ինչու՞ չէ, սովորել լավ բաներ եւ այդ ամեն ինչը փոխանցել իմ ժողովրդին։ Մի բան էլ մոռացա ասեմ, շատ տպավորվել է ինձ մոտ այս արտահայտությունը։ Մի անգամ ես Ջաղինյանին, ջազին կլուբում տեսա, ես իրան շատ սիրում ու հարգում եմ։ Ասեցի, պարոն Ջաղինյան, ինձ ինչի չեք ուղարկում Եվրատեսիլ, ասեց շպրոտ էլի ուռել ես։ Ասեց հերիք է էքսպերիմենտներ անես։ Մի հատ ոչ ընտրի քո համար երկի։ Ինքը ուղղակի խաբար չէր, թե ես ինչքան շատ եմ սիրում էքսպերիմենտներ անել, ու ես ապրում եմ էքսպերիմենտներով։ Այդ ցավոտ էր, ասեմ ձեզ։ Բայց մի բան ասեմ, հանրային հեռուստատեսությունը իմ հանդեպ այնքան լավ է եղել։ Ես այնքան շնորհակալ եմ հանրային հեռուստատեսությունից, Ալեքսան Հարությունյանից, այնքան շնորհակալ եմ։ Ես երբեք չէի պատկերացնի, որ հանրային հեռուստատեսությունը կողջունի շպրոտին, բայց ինձ այնքան թևեր ա տվել հանրային հեռուստատեսությունը, հանձինս Ալեքսան Հարությունյանին, Հրաշք Քեշիշյանին։ Ուզում եմ ասեմ ձեզ շնորհակալություն, Աստված ձեզ օրհնի։ Ես ձեզ շատ եմ սիրում ու գնահատում ու հարգում, շնորհակալություն հանրային հեռուստատեսություն։ Հիմա ես Հայաստանում ուզում եմ բացեմ բիզնես, մտածում եմ այդ ուղղությամբ։ Գիտեք ինչի, որ ոտս կապեմ Հայաստանի հետ, չնայած իմ ոտը կապված է, բայց ուզում եմ համել թաքս տամ, նալոգ տամ, հարկ տամ իմ երկրին։ Ես այդ նույն բիզնեսը կարամ Ամերիկայում բացեմ ու լիքը փող աշխատեմ, իսկ Հայաստանում չգիտեմ կաշխատեմ թե չէ։ Ես այն արտիստներից եմ, ճիշտ է, ով ապրում է հեռվում, բայց մեկ է սիրտը Հայաստանի հետ է։ Ու ես ամեն ինչ կանեմ, որ ինչ որ բանով կարողանամ օգնեմ իմ ժողովրդին, որովհետև ես ինձ մեղավոր եմ զգում, որ ես եկել եմ Ամերիկա ու միգուցե ձեզանից շատերից մի քիչ ավելի լավ եմ ապրում, չնայած դուք երբեք չեք էլ պատկերացնում, թե ես ինչ գործ եմ ստեղ արել, ինչ գործեր եմ ես ստեղ արել, ինչ բանվորություններ եմ արել, իմ շատ սիրելի ժողովուրդ։ Հիմա սա պատասխան են մարդկանց, ովքեր ինձ ասում են ձայնը տակ տեղից է գալիս, Ամերիկայում ամեն ինչ լավ է։ Սիրելիներս,
Ես Ամերիկայում օրը 15 սենյակ եմ մաքրել չոքեչոք, իմ մատնահետքերը կորել էր, ես չունեի մատնահետ, եղունգներս հասել էր մինչև ստե, մեջքս չէի զգում, ես ավազ եմ կրել Միացյալ Նահանգներում, ես բանվորություն եմ արել, ձեզանից ոչ ոք չէր ուզենա, որ իր աղջիկը այդպես բանվորություն անի։ Այսինքն ես տեղել եմ տանջվել նենց, ոնց որ ես Հայաստանում եմ սկսել։ Կապ չունի դու որ երկրում ես, եթե դու ուզում ես աճես, դու պիտի աշխատես, որպեսզի հասնես հաջողությունների, դու կապ չունի որ երկրում ես։ Նույնիսկ Հայաստանում հնարավոր է հասնել հաջողությունների, ես ինքս հաջողակ մարդ եմ եղել Հայաստանում։ Այնպես որ ինձ մի ասեք, որ իմ ձենը տակ տեղից է գալիս, չէ, իմ ձենը տակ տեղից չի գալիս, ես ձեր նման նույն ձև դժվարություններ տեսած աղջիկ եմ։ Հիմա ձեզանից շատերը ուզում են գան Միացյալ Նահանգներ։ Կարակ գաք, ձեզ կթողեն, կարակ գաք ստեղ աճեք, եկեք էլի, հələ եկեք տենամ ինձ չեք զանգելու ասեք շպրոտ, գործ ճարի, գնամ աշխատեմ, թե բարեկամներ ունեք, որոնք երբեք ձեզ չեն օգնի, եկեք էլի մի հատ եկեք էլի Ամերիկա, հələ մի հատ եկեք, հələ տենամ հեշտ է, այտենց խոսում եք։ Ես Հայաստանում ունեցել եմ հաջողություն, ես Հայաստանում աշխատել եմ փող, նոր ինձ թողել են, ես եկել եմ Ամերիկա, Ամերիկայում առաջ 2 տարին եղել եմ homeless, այսինքն անտուն։ Հետո աշխատանքով հասել եմ ինչ-որ մի բանի։ Դրա համար ինձ մի ասեք, որ իմ ձենը տակ տեղից է գալիս, սիրելիներս։ Հիմա, սիրելիներս, ինչի եմ ես վերջերս սկսել փողից խոսել։ Նախ երբ ես սկսում եմ փողից խոսել, մի անգամից վրա եք տարի սկսում եք մարդկային արժեքներից խոսել եւ մարդու լավ տեսակից խոսել։ Սիրելիներս, միանշանակ, ինձ համար era շատ կարևոր մարդու տեսակը։ Փողը ինքը բացարձակ լրիվ ուրիշ սֆերա է։ Մի խառնեք փողը մարդկային հարաբերությունների եւ տեսակի եւ սիրո հետ։ Անհամեմատելի թեմաներ են։ Եթե դու խոսում ես փողից, դու կենտրոնանում ես փողի վրա, գնում ես փող աշխատելու, չի նշանակում դու քեզ ծախում ես կամ քո արժեքներն ես ծախում։ Ես ուզում եմ հասկանամ, ինչի եք միանգամից պաշտպանվում լավ մարդ պիտի լինես, բայց ով ասեց, որ պիտի վատ մարդ լինես։ Իմ ասածը այն է, որ դուք այնքան լավն եք, որ արժանի եք, որ լիքը փող ունենաք։ Իմ այս վիդեոների ամբողջ նպատակը գիտեք որն է, որ ես ունեմ հնարավորություն ապրել Միացյալ Նահանգներում, եթե ձեր համար Միացյալ Նահանգները եսի ինչ է։ Ես այստեղ ինչ լավ բան որ տեսնում եմ, ձեր հետ կիսվում եմ։ Բայց այստեղ վատն էլ կա։ Ես ուղղակի ուզում եմ, որ մենք փորձենք լինել ավելի լավատես, որովհետև այսօր մենք մի քիչ կոտրված ենք, բայց իհարկե մեզ կոտրելն անհնար է։ Մենք նենց ժողովուրդ ենք, մեզ չեն կարող կոտրել։ Ուզում եմ, որ լինենք ավելի լավատես։ Ես երբ խոսում եմ, որ մեր երկիրը հարուստ է, այդ իրականում տենց է։ Մենք հարուստ երկրում ենք ապրում, մենք ուղղակի չենք իմացել, թե ինչքան հարուստ է մեր երկիրը, միգուցե եւ իմացել ենք։ Մեր Հայաստանը շատ հարուստ երկիր է եւ ունի հարուստ ընդերք։ Այսօր ավելի շատ իմացանք, ովքեր մասնակցել են ստորիներում, ովքեր տեսան, թե ինչքան հարուստ երկիր է մեր Հայաստանը, որ եթե մենք օգտվենք մեր երկրի հարստությունից, մեր երկրում աղքատ մարդ չի լինի, ուղղակի պիտի ճիշտ ձևով այդ ամեն ինչը անենք, ճիշտ լինի օրենք եւ սիրենք օրենքը եւ պահենք օրենքը, սիրենք մեր հայրենիքը, այնքան մետաղ ունենք, որ այդքան մետաղ հավաքենք, ուզենք, սարքենք, կարանք ամբողջ աշխարհին վաճառենք ու մենք էլ մեզ լավ զգանք։ Ես ուզում եմ շատ փող ունենամ, ի տարբերություն շատերի, գիտեք ինչի, ես ուզում եմ այնքան փող աշխատեմ Ամերիկայում, որ այդ փողը բերեմ Հայաստան, որ մեր գիտնականներին ուրիշ երկրներից հավաքեմ, բերեմ, լավ աշխատավարձ տամ ու մեր գիտնականներին ասեմ, դե դավայ տղերք ջան, հիմա հնարում եք ընեն զենքեր, որ աշխարհը դեռ չի տեսել, պատերազմի համար չէ, մեր ապահովության համար։ Այս տենց լավ բաներ եմ ուզում անեմ իմ երկրի համար, այնպես որ աղոթեք, որ ես շատ փող ունենամ։ Եթե դուք չեք ուզում, օքեյ է, թող ես ունենամ լիքը փող։ Իսկ իրականում շատ փող ունենալու համար ընդամենը պետք են ճիշտ գիտելիքներ, պետք է ճիշտ վերաբերմունք փողի նկատմամբ։ Եթե դու ունենաս ճիշտ վերաբերմունք փողի նկատմամբ, ճիշտ գիտելիքներ, այդ գիտելիքները դպրոցում ցավոք սրտի չեն ասում։ Բիզնեսմենների հետ պիտի
շփվենք եւ ճիշտ բիզնեսմենների հետ, ոչ թե գողավազակների հետ, այլ այն մարդկանց, ովքեր իրենք ուղեղով են հարստացել, խելքով, ոչ թե գողությամբ։ Եվ վերջապես կա Սփյուռք, ու մենք տեսանք Սփյուռքի զորությունը, ինչքան ուժեղ է, ինչքան լավ է, որ մենք ունենք այսօր Սփյուռք, որովհետև Սփյուռքը մեր մեջքին կանգնած է այսօր, եւ Սփյուռքի ամբողջ նպատակը պիտի լինի, որպեսզի օգնի, որ մեր երկիրը բարգավաճի։ Սփյուռքը պիտի օտար երկրներում աշխատի ու այդ եկամուտով բերի Հայաստանում բիզնեսներ բացի, որպեսզի աշխատատեղերը շատանան։ Ինձ թվում է դա ամենաճիշտն է։ Այսօր մի հատ լավ բան եմ ասել ու ուզում եմ կրկնեմ։ Այսօր մենք պարզեցինք, որ մեր երկիրը ունի շատ օգտակար հանածոներ եւ ինքը հարուստ երկիր է, օրհնված երկիր է, օգտակար հանածոներով եւ առաջին մարդիկ, ովքեր ունեն իրավունք օգտվելու այդ երկրի բարիքներից, այդ մեր զինվորներն են, մեր զինվորների ընտանիքներն են, ծնողներն են, երեխաներն են, կանայք են եւ իհարկե զոհված ազատամարտիկների ընտանիքներն են։ Իրենք պիտի միշտ սնվեն մեր երկրի հարստությունից, միշտ։ Եթե նկատել եք, ես քաղաքական գործիչներից չեմ խոսում, միգուցե խոսում եմ քաղաքականությունից, բայց գործիչներից, անվանական չեմ խոսում եւ ցանկություն էլ չունեմ եւ չեմ էլ ուզենա, որ դուք կոմենտների մեջ անվանական ինչ-որ մարդկանց հայհոյեք ձեր կարծիքը, չնայած ես շատ հարգում եմ, բայց իզուր է այդ ամեն ինչը, որովհետեւ ես ինքս լավատես մարդ եմ, ես հավատում եմ, որ շատ շուտով գալու է այդ օրը, այն մարդիկ, ովքեր կսկսեն մտածել իսկականից բանակի մասին, ովքեր իրոք կսկսեն մտածել հայ ժողովրդի մասին, ու նենց կանեն, որ մեր ժողովուրդը էլ աղքատ չմտածի, որ մեր ժողովուրդը կսկսի մտածել հարուստ երկրի քաղաքացու նման, որովհետև իմ ժողովուրդս արժանի է։ Շատ կարևոր է, որ մենք չչարանանք եւ ուժը փնտրենք ինքներս մեր մեջ։ Հավատացեք, ես իմ փորձից եմ դա ասում, եղունգ ունես գլուխդ քորի։ Եվ վերջում ուզում եմ ասեմ, ինչ ուզում ա լինի, ես ձեզ շատ եմ սիրում, ես ձեր հետ եմ, ես ձեզ երբեք չեմ թողնի, որովհետև դուք էլ ինձ չեք թողել, երբ ինձ եղել ա դժվար։ Ինձ իմ հայրենիքն ա մեծացրել, ինձ իմ ջուրն ա սնել, դուք եք ինձ սնում, իմ հայ ժողովուրդ, ես ձեզանով եմ ապրում, նույնիսկ Միացյալ Նահանգներում եմ ապրում, բայց մի հատ ամերիկացի ընկեր չունեմ, որը շատ վատ է։ Ես ձեզանով եմ ապրում, համարեք եկել եմ Խոպան։ Ես ձեզ անչափ սիրում եմ, ես սիրում եմ Ռուսաստանի հայերին, Հայաստանի հայերին, Եվրոպայի հայերին, Միացյալ Նահանգների, աշխարհում ինչքան հայ կա, ես ձեզ անչափ սիրում եմ, ես ձեր հետ եմ, մեջքներիդ կանգնած եմ, հոգով, իմ աղոթքներով։ Սիրում եմ ձեզ շատ, լավ մնացեք։